Բարիոր սիրելի հերոստատի դող, բարիոր սիրելի գործընկերներ, ցեզ հետ է Շաղիկը եւ այսօր պատրաստելու ենք hot dog-ի sandwich։ Դամ պայմաններում ոնց ենք պատրաստում, այսօր ցեզ ցույց եմ տալու եւ այսօրվա մեր փառատոմսի համար ասեմ ցեզ մեզ ինչ պետք է։ Ամենեն առաջ սկսենք բզիկ բաներից, հասնենք հետո ամենակարևորին։ Այստեղ ունենք թթու վարունգի դեսականի, բայց մենք կարող ենք նույնիսկ հալեպինո օգտագործել, դե այսօր ճուզեցի շատ գծուանեմ, որ ընտանիք մենք փորձենք եւ բոլորը կարողանան օգտվեն։ Ստեղ ունենք չիլի կամ չիլի գծու բղբեղի փաթիլներ, ստեղ ունենք 1 ճաշի գտալ մայոնեզ, ստեղ ունենք բագետ հաց, որը կտրատել եմ 2 սենդվիչի չափ, կարող եք ովևէ մեկ պատրաստ բագետի կամ ամերիկյան հացերի տեսակներ օգտագործել կամ բաներ։ Ստեղ ունենք մի հատ լոլիկ, ստեղ ունենք քեչուպ, ստեղ ունենք ցիտապտղից հետ, որ մի թեթև ավելացնելու ենք մեր դպագին, որպեսզի նրբեշիկները տպակենք։ Ստեղ ունենք Dijon mustard կամ Dijon մանանեխ, ստեղ ունենք crispy onions, այսինքն խղճան սոխեր կամ սոխերի չիպսեր, եւ ստեղ ունենք ծխեցրած paprika։ Այս ամեն ինչին ինչ նապակասում, պակասումա մեր նրբերշիկները։ Իսկ մենք ինչ նրբերշիկներ ենք օգտագործում, ասեմ ձեզ։ Մենք այսօր օգտագործել ենք Միրաթորգ նրբերշիկները, ես որոշել եմ օգտագործեմ Վիեննականը, դե այնտեղ ունենք կատնային, այնտեղ ունենք մի քանի տեսակով, ես այսօր օգտագործելու եմ Վիեննականը։ Իսկ Միրաթորգ ամեն տեսակի միսերը կամ ամեն տեսակի երշիկները եւ նրբերշիկները կարող եք գտնել Prime Store Get AM online խանութից։ Կարող եք պատվիրել, թուքել պատրաստել ինձ նման։ Անշուշտ էս Dijon մանանեխը եւ ցեթը, նորեն Levante ցեթը, որը extra virgin olive oil-ը, նորեն կարող եք գտնել նույն տեղում։ Սկսենք։ Ամենեն առաջ ուզում եմ միսերը տնել, որպեսզի իրենք սկսել գրիլի եւ մենք շարունակենք մեր գործը։ Բացում ենք։ Դե ինձ սիրելիներս, այս վրայի թուղթը կարող ենք շատ հանգիստ վերցնել եւ տնել, որպեսի տապակենք մեր hot dog-ները։ Սիրելիներս, ուզում եմ մի կաթիլ տապակի վրա ցեթից տնել։ Եվ տնենք մեր նրբերշիկները։ Իմիջայլոց Միրաթորգի միսերը միշտ պատրաստվում է, իր հումքը պատրաստվում է 100-ը 100 բնական, եւ ընդհանրապես Black Angus անասուններից է պատրաստվում։ Այսինքն շատ հանգիստ կարող ենք օգտվել։ Այսպես անեմ։ Ուրեմն, միջև գրիլ անենք, մենք մեր hot dog-երը պատրաստում ենք 2 բան։ Առաջինը այսպեսի ապսենք բերում եւ կտրում ենք մեր լոլիկը։ Ուզում եմ լոլիկը կտրատել շատ փոքր կարագուսիների, որովհետեւ ես ամենա սկսպում հացի վրա կսելու եմ մայոնեզը, հետո նրբերշիկներն եմ տնելու եւ նրբերշիկներից հետո մանրված լոլիկը եւ վարունգն եմ տնելու կամ թթու վարունգը եւ ամենավերջում խրխթան սոխերը եւ մանանեխը եւ քեչուպ։ Ահա ցեզի պատմեցի այսօրվա ամենակարևոր պատմությունը։ Իսկ դրա համար մենք շատ մանր ենք այսպես քարագուսիների ենք վերածելու, որպեսզի իրա վրա որ ավելացնենք, ցենց ինքը սիրուն կոկիկ նստի։ Դե ինձ սիրելիներս, մի հատ նայենք եւ դարձնենք մուսկում։ Չեմ մեր նրբերշիկները շարունակվի, մենք սոսը կպատրաստենք։ Վերցնում ենք մի հատ այսպիսի ապսե։ Ավելացնում ենք իրա վրա մանանեխը։ Մոտավոր 2 ճաշի գտան։ Ավելացնում ենք իրա վրա կարմիր բղբեղի փաթիլները եւ մի գտալ ծխեցրած պապրիկա։ Նավ խառնում եմ եւ մի կաթիլ ցեթ, ցիտապտղի ցեթ։
Այս սոսը շատ սպեշալ է, ովքեր որ ինձ դիտում են եւ գուրմեն են, անպայման այս երևի քրի կարնեն, որովհետեւ հատագի թրիկներից մեկն է։ Ահա։ Մատնանում ենք, որ չվարենք։ Մուս կոմենք դարձնում։ Այն էլ պատրաստ, հիմա հացիկներին կանցնենք։ Հացիկները վերցնում եմ, այսպես կտրատում եմ։ Սիրելիները սա սկսպում ուրեմն մայոնեզն եմ կսում։ Ես մայոնեզ եթե չեք ուզում, կարող եք չթնել, բայց ուղղակի ես մանանեխը ամենակարևորն է, որ լինի, եւ դիժոն մանանեխը շատ ավելի կարևոր է, որ լինի, բայց մայոնեզը կարևոր չէ, այսինքն օպշնալ է։ Դե ինչ, ուրեմն, հիմա ուզում եմ այս մեր պատրաստած սոսը կսեմ, որ ինքը հետո ցենց միսի վրա շատ հանգիստ կարողանանք ունենալ իրանից։ Վերև եւ ներքև կարողանք կսել։ Բերում եմ այսպիսի ամաններ, այնց ավելի սպեշոն հատագի։ Դե ինձ սիրելիներս, հիմա կարող ենք արդեն մեր նոր փեշիկներ ավելացնել։ Ավելացնում եմ ամենակուն երկու հատ։ Ուզում եմ միանգամից տնեմ, որ իրա մնացած զարդարանքն էլ ավելացնեմ։ Ավելացնում եմ մի քիչ լոլիկ, մի քիչ թութու։ Ավելացնում ենք, ավելացնում եմ մի քիչ նորեն լոլիկ եւ թութու։ Սոխիկները եւ ամենավերջում մի թեթև կետչափ կամ կետչուպ։ Սիրելիներս, ահա ունենք այսօր homemade կամ դնական պատրաստված hot dog, լավ միսերով, լավ որակի միսերով, որը կարող եք հացիկներն էլ օգտագործել, ուրիշ տեսակի հացիկներ։ Ես օգտագործել եմ բագետ եւ մեջ ավելացրել եմ մի թեթև մայոնեզ եւ անշուշտ մեր դիժոնին մեջ ավելացրել ենք ծխեցրած պապրիկա եւ գծու բղբեղի փաթիներ։ Ամենավերջում եմ ավելացրել եք լոլիկ թթու, թթու վարունգին դեռ կարող եք հալեպինո օգտագործել եւ խրղդան սոխեր։ Ամենավերջում եմ մի քիչ դիզայնի համար քեչուպ։ Ձեզ բարեխոժակ եմ մաղթում, անպայման կպատրաստեք։ Սպասում եմ ձեր արձագանքներին։ Stay tuned.